Ինչ լավ է կարալ, ես էլ ուզում եմ սուրճ խմեի, հեսա դնեմ գամ։ Ալիկ, ինչ-որ բան է ախը։ Ոստիկանությունից էին զանգել Վարդանի գործով։ Երևի երեխուն Ալիկան չեն հարցաքննության։ Ինչ եղավ։ Վատես։ Չէ, ուղղակի դեղերս չեմ խմա։ Ես ախմեմ կամ։ Դե լավ էլի, գիտես, որ վատանում ես վերցրու է դեղերը հետը տելի։